Երեկունները 9-ից էր քանս է, զանգին ասեն դոմի կվարվի։ Երբ եկաք արդեն ամբողջությամբ մոխրացած։ Դե արդեն վարում են, բաժարն էլ հագցնում են, բայց փեդա է դի։ Ինչ հագցնեն։ Էդի ոչ կարող են հագցնել ոչ։ Վերևից մեծ վերտահոտով ջուր գտել են։ Իսկ քանի մեքենա էր հրդեհը մարում։ 3 մեքենա ու 3 թե 4, 3։ Այս սկզբից մի հատ էլ ու զանգին երկու հատ էր քանի։ 3 մեքենա աշխատում։ Բնակիչները նշում են, որ մեքենան ուշամոտեցել, ահա զանգի։ Ինձ հայը զանգել են, իրանք հետագայում էլ ասում են, որ իրանց մոտ շեշտվել է, ասենք նշվում է, որ մոտ 10-11 րոպեում հասել են։ Ուղղակի դա բնականաբար տանտիրոջ համար դա դժվար է, ասենք ժամանակը երկար է տևում, ասենք երբ որ սպասում ես, մեզ տունը վառվում է, ասենք քեզ թվում է, թե մի ժամ էլ անցել, ավել էլ անցել։ Դուք զանգել եք։ Ես զանգել եմ։ Առաջինը դուք եկավ զանգել։ Առաջինը չեմ զանգել, դա ասենք այդ պահին չեմ մտածել ու վազել, ասենք եկել եմ, զանգել եմ, ասել եմ, որ արդեն զանգարություն եղել է, մեքենաները մոտենում են։ Տապ սկսել են իրանք կրակը մարել։ Կրակը մարել են, ասենք ոնց ին տեղեկությամբ, ասենք ինչքանով էս տեղակեմ, այդ մեքենան տանում է 2 տոննա ջուր։ Իսկ 2 տոննա ջուրը երիքում է մոտավորապես 5 րոպե։ Դրանից հետո երկրորդ մեքենան ամոտեցել ինքն էլ, ասենք իր աշխատերով, ասենք ջրել են ու վերջ, մինչև երրորդ մեքենան մոտենա։ Ջուրը հեռու, ասում են, չգիտեմ, 10 թե 15 կիլոմետր հեռավորության այդ ջրամբարները պետքա գնան ջուրը։ Գնան այնտեղից լիցքավորում։ Ժամանակի խնդիր։ Իսկ կրակնել չի սпасելու, հո որ ասենք սա հարակային։ Մոտիկ ելնի հələ կարող հնարավոր է դնել, բայց այդ մինչև 15 կիլոմետր 30 տարվա պետ, տոն պենոպլաստ, սա հարակային բան է։ Լավ, իսկ հրդեհը ինչից է բռնակվել։ Հրդեհը երևի թե Տան մեջ թե դրսում հոսանքի։ Կարիդորի մեջ են, ասում, դե մերոնք ասեն լամպուշկեն տրակեց, մեկ դուրս է գալ։ Դուրս է գալ դեր բացել, տեսել, որ միջանցքը վառվում է, հասցրել են երեխաներին դուրս, որին ոտաբոբիկ, որին առանց կոշիկ, վազել են դուրս ու վերջ։ Ու զանգել ասում։ Քանի երեխա ունեք Արարատ։ Դպրոցական են։ Հա, այդտեղս երրորդ աղջիկս ճուր դասա։ Ընտանիքով քանի շունչ էիք ապրում։ Իսկ քանի սենյականոց էր։ 4 սենյակ էր։ Ոչինչ չի աջողվել, չէ՞, փրկել։ Երեխաները ես կուրկով եմ, ես գործը տեղն եմ ելել, մերոնք տկլոր են ուզել գոտալ։ Առանց շորերի, առանց կոշիկի։ Էլենի։ Առավոտ երկու անգամ եկել է։ Առավոտը եկար հանցրին, դե էդի բանը տակից ա ուզում էդի։ Այսինքն մի քանի մնացած մասունքը։ Երկու անգամ էլ արավոտն են եկել հացել, արավոտ 7-ին, եկել 1-ն էր, 2-ն էր, ցերեկ, նույնիսկ եկան հացել։ Երեխաները դպրոց հաճախում են։ Դե ես ուրա դիգիրք չկա, բան չկա, գնացել եմ դպրոց, ասել եմ ես չեն գալի։ Դենակ ինչ ա։ Այսօր է երևի դուք զանգից ժամ պահած կլնեք, չտեսնեք, որ նորմալ ժամանակին հասել եք տեղ։